Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանի օրենսդրական դաշտի մասին Բաքվից հնչող հայտարարությունները մեր երկրի ինքնիշխանության դեմ են։ Կառավարության նիստի ժամանակ ասել է Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Ադրբեջանի կողմից շարունակվող քաղաքականությանը։ Վարչապետը նախ անդրադարձել է ներքին հանդուն փետրվարի 13-ին գրանցված միջադեպին։ Փետրվարի 13-ին Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հետևանքով զոհվեցին ներքին հանդբնակավայրի հատվածում Հայաստանի պետական սահմանին մարտական հերթապահություն իրականացնող 4 դիրքապահներ։ Ցավակցություն հայտնելով զոհվածների հարազատներին եւ մտերիմներին վարչապետը հարկ համարեց ընդգծել, որ տեղի ունեցածը Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության հերթական դրսևորումն է։ Վարչապետը հիշեցրեց, որ փետրվարի 12-ին ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկատվություն էին տարածել, թե իբր Հայաստանի դիրքապահների կողմից կրակի արձակվել եւ վիրավորում է ստացել Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող, որից հետո Հայաստանի Հանրապետության ռազմական ոստիկանությունը հայտարարություն տարածեց, թե դեպքի հետաքննություն է սկսել, քանի որ պաշտպանության նախարարի կողմից հստակ հրահանգ կա հրադադարի ռեժիմի խախտումներ թույլ չտալ, սադրանքների չտրվել եւ հետեւաբար, եթե պարզվի, որ հրամանը խախտելու դեպք կա, կլինեն նաեւ իրավական հետևանքներ։ Չնայած սրան, հաջորդ առավոտյան Ադրբեջանը զանգվածային կրակ է բացել վեր հիշատակված դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով 4 զոհ ունեցանք։ Փաշինյանն ընդգծեց իրադարձությունների նկարագրությունը, ցույց է տալիս, որ Ադրբեջանի մտադրությունները շարունակում են մնալ նույնը ռազմական հարկադրանքի քաղաքականություն վարել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Վարչապետի խոսքով տպավորությունն այնպիսին է, որ Ադրբեջանը որևէ հետաքրքրություն չի ցուցաբերում սահմանային կայունության եւ անվտանգության ապահովման հարցում, եւ դրա հիմնավորումները ըստ նրա բազմաթիվ են։ Փաշինյանը բերեց օրինակներ նաև այն, որ դեռևս 2022-ին պայմանավորվածություն էր ձեռք բերվել, որ սահմանազատման հարցերով հանձնաժողովների մանդատի մեջ պետք է ներառեն նաև սահմանային անվտանգության հարցերը, իսկ Ադրբեջանը իհեճուկս պայմանավորվածության իր ստեղծած հանձնաժողովը կոչել է Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողով, բաց թողնելով անվտանգության կոմպոնենտը։ Այս եւ մի քանի այլ հանգամանքներ հիմք են տալիս եզրակացնելու, որ Ադրբեջանը շարունակում է վարել այն, ինչ ուզում եմ տվեք ինձ բանակցային եղանակով, հակառակ դեպքում ես դա կվերցնեմ պատերազմով քաղաքականությունը։ Վարչապետն ասաց, որ Ադրբեջանը պարբերաբար խոսում է 4 գյուղերի տարածքների մասին, միևնույն ժամանակ հրաժարվելով ընդունել, որ ադրբեջանական օկուպացիայի տակ են գտնվում Հայաստանի Հանրապետության 31 ոչ անկլավային գյուղերի կենսական նշանակության տարածքներ։ Ըստ Փաշինյանի, որպեսզի զորքերն իրենց դիրքերից հետ գնան, անհրաժեշտ է քարտեզի և գետնի վրա վերարտադրել Հայաստան-Ադրբեջան սահմանը և երկու երկրների զորքերը հետ քաշել այդ սահմանի գծի նկատմամբ։ Սակայն պաշտոնական Բաքուն, ըստ վարչապետի, փորձում է այդ իրադրությունը ձևակերպել այնպես, որ ադրբեջանական զորքերը Հայաստանի 31 գյուղերի տարածքներից որևէ կերպ հետ չգնան։ Սա կառուցողական դիրքորոշում չէ եւ կրկին Հայաստանի անունից վերահաստատում եմ Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը գնալ կոնկրետ լուծումների, որոնց սկզբունքները արդեն իսկ պայմանավորված են։ Փաշինյանը շարունակելով նշեց, որ միջազգային հարթակներում գրավոր կերպով հրապարակայնորեն արձանագրված պայմանավորվածությունների համաձայն Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի վրա, եւ այն պետք է լինի սահմանազատման գործընթացի քաղաքականության հիմքը։ Սա նշանակում է, որ մեզ մնացել է ըստ էության տեխնիկական աշխատանք։ Քարտեզների եւ գետնի վրա վերարտադրել հայկական եւ ադրբեջանական ԽՍՀ-ների միջև 1991 թվականի դրությամբ դե յուրե արկա սահմանը, դրանց իրավական հիմքերը վերհանելու միջոցով եւ լուծել հարցը։ Նույն սկզբունքով պետք է հասցեագրել նաև այսպես կոչված էսկլավ անկլավների հարցը, հավելեց վարչապետը, նշելով, որ դիցուկ արծվաշենի տարածքը որոշելու համար պետք է իրավական փաստաթղթերի հիման վրա գծել նրա սահմանը եւ հետագա բանակցությունների արդյունքում որևէ բանաձևով լուծել նաև այդ հարցը։ Սակայն Ադրբեջանը Փաշինյանի գնահատմամբ պարբերաբար խուսափում է գնալ նման լուծումների, փորձանելով գնալ տեղայնացման ճանապարհով։ Հայաստանը համաձայն է նույնիսկ նրան, որ սահմանագծում իրականացվի անգամ մարզ առ մարզ, ամեն հատված վերարտադրելով սահմանը եւ ապա իրականացնել զորքերի դիրքավորման ճշգրտում ըստ վերարտադրված սահմանագծի եւ անցնել հաջորդ հատվածին, իսկ էքսկլավային հարցերը թողնել ամենավերջին փուլին։ Ադրբեջանը, սակայն, կարծես թե խուսափում է երկու տարբերակներից էլ։ Մեր վերլուծությունը ցույց է տալիս, թե սրա համար կարող է լինել մեկ պատճառ։
Եվ այդ պատճառը կարող է լինել օրինակ ռազմական գործողություններ սկսելը սահմանի որոշ հատվածներում, հետագայում ռազմական էսկալացիան Հայաստանի Հանրապետության դեմ լայնածավալ պատերազմի վերածելու հեռանկարով։ Վարչապետն ընդգծեց, որ Հայաստանի Հանրապետության քաղաքականությունն է ակտիվ բանակցություններ ներգրավելու միջոցով հնարավորն անել լայնածավալ պատերազմի մասով հնարավոր զարգացումները կանխելու համար, միևնույն ժամանակ ամուր կանգնելով Հայաստանի Հանրապետության բոլոր լեգիտիմ շահերի պաշտպանության դիրքերում։ Այդ լեգիտիմ շահերն են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինքնիշխանության պաշտպանությունը։ Չեմ կարող չնկատել, որ պաշտոնական Բաքվից վերջին օրերին հնչող մի շարք հայտարարություններ Հայաստանի օրենսդրական դաշտի մասին մեր երկրի ինքնիշխանության խախտում են և միջամտություն մեր երկրի ներքին գործերին։ Փաշինյանը շեշտեց, փորձերը մեկնաբանելու, թե Հայաստանի Հանրապետության օրենսդրությունում խաղաղության պայմանագրի ստորագրմանը խանգարող որևէ դրույթ կա, իրականության հետ որևէ կապ չունեն, և Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ խաղաղության պայմանագրի իրագործմանը խոչընդոտող որևէ դրույթ չկա։ Վարչապետն ասաց, որ Ադրբեջանը շարունակում է սպառնալից ռետորաբանությունը մեր բանակի բարեփոխումների Հայաստանի Հանրապետության կողմից սպառազինություն և տեխնիկաձեռք բերելու կապակցությամբ, և իշեցրեց ունվարի 28-ի բանակի օրվա իր հայտարարությունը, այն ուժեղ և մարդունակ բանակ ունենալը յուրաքանչյուր երկրի լեգիտիմ իրավունքն է, որը որևէ մեկը ժխտել չի կարող։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հարևան բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը և սեփական տարածքից դուրս նպատակներ չունի։ Սա ի դեպ մեր երկարաժամկետ ռազմավարությունն է, որովհետև կարծում ենք, որ Հայաստանի անվտանգությունն ապահովելու համար կարևորագույն կոմպոնենտ է լեգիտիմությունը։ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանության ոլորտում ունի միայն լեգիտիմ նպատակներ, այն է միջազգայնորեն ճանաչված իր տարածքների պաշտպանությունը։ Նման նպատակ ունենալու մեջ որևէ երկիր, որևէ այլ երկրի երբևէ չի կարող մեղադրել։ Փաշինյանը ևս մեկ անգամ ընդգծեց Հայաստանի հավատարմությունը խաղաղության օրակարգին և վերահաստատեց պայմանավորվածությունների շրջանակում լուծումների գնալու կամքը, այն է խաղաղության պայմանագիր ստորագրելու, սահմանագծում և սահմանազատում իրականացնելու Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը։ Վարչապետն ընդգծեց նաև տարածաշրջանի կոմունիկացիաները երկրների ինքնիշխանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքով բացելու Հայաստանի պատրաստակամությունը, որն արտահայտված է խաղաղության խաչմերուկ նախագծում։ Համոզված եմ, որ այս նախագծի իրագործումը մեր տարածաշրջանի բոլոր երկրների տնտեսական զարգացմանը նոր խթան կտա։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Աշխատանքային այցով Թերանում գտնվող փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հանդիպել է նախագահ Էբրահիմ Ռայսի հետ։ Գրիգորյանը բարձր է գնահատել Իրանի բարձրագույն ղեկավարության հստակ դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության անձեռնմխելիության վերաբերյալ։ Քննարկվել են նաև Հայաստանի և Իրանի միջև տնտեսական համագործակցության վերաբերող հարցեր։ Մհեր Գրիգորյանը Իրանի նախագահի տեղակալ Դավութ Մանզուրի համանախագահությամբ կայացել է Հայաստան-Իրան միջկառավարական համատեղ հանձնաժողովի 18-րդ նիստը, որի ավարտին ստորագրվել է փոխմբռման և համագործակցության հուշագիր։ Արարատ Միրզոյանը հանդիպել է Լյուքսեմբուրգի ներկայացուցիչների պալատի նախագահ Կլոդ Վայսլերի հետ, հանդարձել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրի նախագծի առանցքային հարցերի շուրջ Հայաստանի մոտեցումներին։ Միրզոյանը ընդգծել է տարածաշրջանում իրավիճակի ապակայունացման ուղղված քայլերի զսման և բանակցային գործընթացը շարունակելու կարևորությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Բուլղարիայում է հայկական պատվիրակության ընդունել է վարչապետ Նիկոլայ Դենկովը։ Ալեն Սիմոնյանը վարչապետին ներկայացրել է տարածաշրջանի անվտանգային խնդիրները։ Մեր դիրքորոշումը հաստատուն է հիմնված տարածքային ամբողջականության և պետական սահմանների ճանաչման սկզբունքների վրա, ընդգծել է Ալեն Սիմոնյանը։ Սահմանամերձ բնակավայրերում բնակարան կառուցելու ծրագիրը երկարաձգվել է 1 տարով։ Այս որոշումը ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Սահմանամերձ բնակավայրերում տանիքների բնակարանների մաչելիության պետական ծրագիրը կերկարաձգվի մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը։
Նախարար Նարեկ Մկրտչյանը տեղեկացրեց, որ այս պահին հաստատվել է 412 շահառուի հայտ։ Ըստ մարզերի դրանք բաշխված են հետևյալ կերպ. Տավուշի մարզ 239, Սյունիք 54, Արարատ 50, Վայոց ձոր 47, Գեղարքունիքի մարզ 22։ Պոտենցիալ շահառուների թիվն ավելի շատ է, քանի որ մի մասը դիմել է բանկեր և սպասում է դրա հաստատմանը, հավելեց նախարարը։ Շահառուները պետք է լինեն քկակ մարմիններում գրանցված ամուսնություն ունեցող, այսպես ասած, ամուսիններ, եւ դրանցից մեկ անպայման պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ նրանք ծրագրից կարող են օգտվել, եթե ունեն սեփականության իրավունքով իրենց պատկանող հող կամ կիսակառույց շինություն, որը որ չունի ավարտական ակտ, եւ կա սահմանամերձ, ուրեմն գյուղերի համար հաստատված ցանկ, կառավարության 1444 ուրեմն որոշմամբ շուրջ 80 գյուղական բնակավայրեր, շինական աշխատանքների իրականացնելու թույլտվություն պետք է ունենա համայնքից, ինչպես նաեւ կառուցապատման նախագիծ եւ նախահաշիվ։ Նախարարը նաև նշեց, որ ծրագրի շրջանակներում մինչ այս պահը տրամադրվել է շուրջ 1.5 միլիարդ դրամի վարկ։ Վարչապետ Փաշինյանն էլ հիշեցրեց, որ երբ ծրագիրը նոր էր մեկնարկել, դիմողները քիչ էին։ Այսօր արդեն ծրագրից օգտվում են հարյուրավորները։ Վարկը տալիս է բանկը, բայց եւ մարգումար եւ տոկոսը վճարում է կառավարությունը։ Եվ գումարը 16 միլիոն դրամ է, եթե քաղաքացին ուզում է 16 միլիոն դրամից ավել, ինքն էլ իր կողմից կարող է ենթադրենք 1 միլիոն, 2 միլիոն դրամ ու 5 միլիոն դրամ ավելացնել, այդ 16 միլիոն էլի և տոկոսը և մայր գումարը կվճարի կառավարությունը, բայց ավել հատվածը արդեն քաղաքացիները իրենք կսպասարկեն։ Վարչապետը հետաքրքրվել է դիմումների մերժման մասին և պարզել, որ մերժվել են վարկային վատ պատմություն ունեցող քաղաքացիները։ Նա հիշեցրեց նաև ծրագրի սահմանափակման մասին, այն է, սեփականատերը չի կարող տունը վաճառել առաջիկա 10 տարվա ընթացքում։ Հաջորդ որոշման նախագծով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը հատկացվեց գումար Ֆրանսիայում Հայաստանի դեսպանության նոր շենքի ձեռքբերման համար կանխավճար վճարելու նպատակով։ Ընդհանուր գումարը գործարքի 23 միլիոն եվրո է, իսկ այս կանխավճարը այս որոշումով, որ պետք է հատկացվի, 2 միլիոն 300 հազար եվրո է կազմում։ Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության դեսպանության տեղակայման ներկայիս շենքը չի պատկանում Հայաստանի Հանրապետությանը։ Այն 1995 թվականին տրամադրվել էր անհատույց օգտագործման պայմանագրով, որի ժամկետը կավարտվի 2025 թվականին։ Դեսպանության կազմն ընդլայնվել է, և ըստ փոխնախարարի ներկայիս շենքային պայմաններն ակնհայտորեն չեն բավարարում դեսպանության չափանիշներին։ Հայաստանի Հանրապետությունը պետք է սկսի և շարունակի ձեռք բերել դեսպանատաների գործունեության համար անհրաժեշտ պատշաճ շենքեր, որոնք նաև հարիր կլինեն այն իմիջին, որ մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետության համար ստեղծել արտաքին աշխարհում։ Բյուջեի մասին օրենքում և կառավարության համապատասխան որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելով ճանապարհային ցանցի համար նախատեսված գումարներից հստակ վերաբաշխումներ կարվեն կոնկրետ օբյեկտների համար։ 9 շինարարության մեջ գտնվող ճանապարհահատվածներ են, իսկ 1-ը շինարարության մեջ գտնվող տրանսպորտային օբյեկտ։ Ունենք 43 նախագիծ, որոնք տարբեր փուլերում են, նախագծման առաջին փուլում, վերջին փուլում, փորձակնության փուլում ունենք տեխնիկական հսկողության համար վճարումներ, և ունենք ավարտական օբյեկտներ 12, որոնց վերջին 5%-ները պետք է վճարենք հանձնաժողովի կողմից, եթե ճանապարհը ընդունվի։ Ընդհանուր առմամբ 6 միլիարդ 61 միլիոն դրամի մասին է խոսքը, որոնց մեջ 21.1 կիլոմետրը ճանապարհների շինարարություն է, մյուսները, ինչպես նշեցի, տրանսպորտային օբյեկտներ և նախագծերը։ Վարչապետ Փաշինյանը թվարկեց այն բոլոր տարածքները, որտեղ այս որոշմամբ նախատեսվում է աշխատանքներ իրականացնել, ապա արձանագրեց. Ըստ էության, մենք այս ճանապարհներով լրիվ նոր ճանապարհային երակներ ենք բացում Հայաստանի Հանրապետությունում, որը տնտեսական մեծ էֆեկտներ է տալու, որևէ կասկած չկա այդտեղ, որովհետև այդ բոլոր վայրերը, որոնց մասին խոսում ենք, տուրիստական շատ մեծ պոտենցիալ ունեն, և իհարկե տրանսպորտային հանգույցների բեռնաթափման առումով շատ կարևոր է, որովհետև մեր ճանապարհները արդեն էականորեն ծանրաբեռնված են։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահի պաշտոնում կրկին առաջադրվեց Գեհամ Գևորգյանի թեկնածությունը։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտում և ընդհանրապես երկրում մրցակցության վիճակը առաջընթացը գնահատելու առումով անելիքներ կան, և այդ անելիքների մի մասը հանձնաժողովի, մյուս մասը կառավարության գործունեության տիրույթում է, և որ անելիքներն առաջիկայում պետք է լինեն առաջնահերթություն։ Գեհամ Գևորգյանն էլ հաստատ
հաստատեց սպարողների շահերի պաշտպանությունը նոր գործիքակազմերի և կանոնակարգումների անհրաժեշտություն ունի։ Իսկ մրցակցության պաշտպանության ոլորտում ենթադրում են, որ պետք է խորացնել գործառույթները այնպիսի ոլորտում, ինչպիսիք են պետական օժանդակության կարգավորումները, գնումներում հակամրցակցային համաձայնությունների բացահայտումները և բնականաբար իհարկե կանխարգելիչ գործառույթների վրա են շեշտադրումներ կատարելու։ Շնորհակալություն։ Գործադիրը հաստատեց Գեղամ Գևորգյանի թեկնածությունը, հաջորդիվ նա իր ծրագիրը կներկայացնի ազգային ժողովում։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Վարչապետի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է 2025-27 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի նախնական մակրոտնտեսական և հարկաբյուջետային շրջանակը։ Խորհրդակցությանը վարչապետը նաև հանրադարձել է ընթացիկ տարվա տնտեսական զարգացման թիրախներին։ Մենք նախ 2024 թվականին պետք է 7% տնտեսական աճ ունենանք։ Ինչի հաշվին, մեր աշխատանքի հաշվին։ Կապիտալ շինարարության հետ կապված մեր ծրագրերը, որոնք պետք է էլի փորձենք մաքսիմալ որակով անել և մեծ կատարողական ապահովել մեր միջին տարեկան վիճակագրականից ավելի բարձր ցուցանիշներ ապահովել, ընդ որում այստեղ ես ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել նաև մի քանի ծրագրերի, որ անում ենք ռենովացիայի ծրագիր անպայման պետք է շարունակել, և այսօր, որ քննարկեցինք սահմանամերձ գյուղերի 16 միլիոնի ծրագիրը պետք է խթանել, որովհետև այդ ծրագիրը մեզ համար շանս է մեր տնտեսական ակտիվությունը դեպի մարզեր ավելի շատ տեղափոխելու, որովհետև դրա էֆեկտը շատ էական է։ Հաջորդը, ես ուզում եմ առողջապահության ապահովագրության վրա մեր ուշադրությունը հրավիրեմ, որովհետև ինձ համար ակնհայտ է, երբ որ մենք այդ որոշումը կայացրինք, առողջապահության ոլորտում հսկայական ներդրումներ են լինելու, չի կարա այլ կերպ ուղղակի լինի։ Եվ ըստ էության համակարգը պատրաստի վիճակում է, մեր կառավարության աշխատանքի շնորհիվ պետք է կարողանանք 7% տնտեսական աճի թիրախը ապահովել։ Խորհրդարանում ընթացել են լսումներ ամուսնության տարիքային շեմի բարձրացման վերաբերյալ։ Հայաստանում ամուսնության տարիք սահմանված է 18 տարեկանը, բացառությամբ անձ կարող է ամուսնանալ 17-ում, եթե առկա է ծնողների, որդեգրողների և հոգաբարձուի համաձայնությունը, իսկ 16 տարեկանում, եթե այս պայմաններից բացի նաև մյուս կողմը չափահաս է։ Պատգամավոր Ռուստամ Բաքոյանը նշել է, որ վաղ ամուսնություններից հետ կապված ազանգեր ստացել է հատկապես եզդեական համայնքից։ Կարևորում եմ վաղ տարիքից երեխայի գիտակցությանը հասցնել այն գաղափարը, որ վաղ ամուսնությունները կարող են ունենալ բացասական հետևանքներ իրենց հետագա կյանքի նաև ճակատագրի վրա։ Անչափահասների ամուսնությունն առաջացնում է մի շարք տարաբնույթ խնդիրներ և առողջական, և կրթական, և սոցիալական տեսանկյունից։ Վաղ ծննդաբերություններն իրենց հերթին կարող են իհայտ բերել բացասական հետևանքներ անչափահաս մայրերի համար, ինչպես նաև վաղ հասակում ամուսնությունների արդյունքում ծնված մանկահասակ երեխաների մահացության դեպքերը շատ ավելի, տոկոսը շատ ավելի բարձր է։ Որոշ հետազոտությունների համաձայն մանկական մահացությունները նաև շատ բարձր տոկոս են կազմում կրթական ցածր ցենզ ունեցող մայրերի մոտ։ Լիարժե կրթություն չստացած մայրը, որպես այդպիսին, չի կարող ապահովել իր երեխայի լիարժեք համակողմանի կրթությունն ու զարգացումը և առհասարակ կյանքի ճիշտ կազմակերպումը։ 23-24 ուսումնական տարվա դրությամբ հանրակրթական դպրոցներում սովորում են 1319 ազգությամբ եզդի աղջիկների մասին եմ ես հիմա տեղեկատվությունը տալիս, և 23 թվականի ընթացքում 171 սովորող դուրս է եկել կրթական համակարգից։ Ընդհանուր առմամբ նաև իմ ձեռքին կա տեղեկատվություն, թե որ դասարաններում է հատկապես ավելի շատ երեխաների կրթությունից դուրս մնալու շարժը ակնհայտ։ Ակնհայտ է, որ դա ավակ դպրոցի տարիներին է հատկապես լինում, 10-րդ դասարանում մասնավորապես ունենք 52.7% նվազում, այսինքն այս չափով նվազում է դիտվում սովորողների թվի նախորդ տարիների հետ համեմատությամբ, 11-րդ դասարանում 69.5%, 12-րդ դասարանում արդեն 88.2%, ինչը պատկերացնում ենք ինչ ցուցանիշների մասին է, արդեն գրեթե մոտենում ենք 100%-ի, ինչը շատ վատ ցուցանիշ է։ Պատանի առաջնացին կինը համարվում է մանկաբարձական տեսանկյունից ռիսկի խումբ,
voci asum taricum hăruțiune, e țândabeluțiune, a venit partațat în tască în unenum, de la endocrin, voscărain, mecanain, organismii adaptați, hamaca, chei voci barzargațman, organismii fiziologi, ca nimastor, hăruțian, am patrasturățian, arțiunchen. Vax era canchianca, e vax în dabeliciune, voci bavar ghitericnere, era canchianchi, era canchian apolo, pohansul infecțiane, e masin ca o enaz de ciunenar, că noci etaga, ginecologia can, e vera teroacan, aroșuțeam vrea. Sakai naroșa pa cante sanchiunit, care vor reginatel, va amusnuțean, e în dabeliciune, azi de ciune, voci mi-ai mor, mor, ai lev, ere haibra, naciști că n-am chi, sunt nuțume, e la vagunșa, apavelute sanchiunit. Հետացյուններ վկայում են, որ մանկական մահացությունների ցուցանիշները, ինչպես եւ ասեցիք, հակառակ համեմատական է մոր կրթական մակարդակին, ուստի զրկելով դեռահասին կրթության իրավունքից վտանգի տակ է դրվում նաեւ իր երեխայի առողջությունը։ Ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս խնդիրը այն հարցերից է, որը շատ նուրբ մեթոդաբանություն է ենթադրում հաղթահարման տեսանկյունից, որովհետև ակնհայտ է, որ անհնար է, հա, ուղղակի վեր կենալ, հիմա գնալ եւ օրինակ, հա, համապատասխան համայնքներում կամ կոնկրետ սուբյեկտների հետ ուղղակի առանց քննարկում կամ առանց հատուկ մեթոդաբանություն կիրառելու իրենց ասել, որ գիտեք, ինչ սա շատ վատ երևույթ է, սրանից հետո այս բացասական երևույթը, եթե տեսնենք ունենալու է շատ բացասական հետևանքներ եւ մտածել, որ այսպես խնդիրը լուծվելու է, ոչ։ Այս հարցի առնչությամբ անհրաժեշտ է ունենալ եւ օգտագործել շատ նուրբ եւ զգայուն մեթոդաբանություն, եւ այդ զգայուն մեթոդաբանությունը պետք է կիրառվի աշխատանքների իրականացման բոլոր փուլերում։ Ես ուզում եմ հատուկ արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանը, սա նաև ինչ-որտեղ հաջողություն եմ գնահատում մեր աշխատանքների տեսանկյունից, վերջերս նաև ունեցել է բողոքի քննարկման ընթացակարգ, այդ եզդիական համայնքին վերաբերելի ընտանեկան բռնությանը առնչվող գործի հետ կապված եւ այլն, եւ մենք փորձել ենք ու հիմա էլ փորձում ենք այդ զգայուն մեթոդաբանությունը կիրառել նաև նշված գործերի քննության շրջանակներում։ Վերջին տասնամյակում բազմաթիվ պետական ու միջազգային կազմակերպություն մեծ աշխատություն են դարձնում հենց երեխաների իրավունքներին։ Երեխաների իրավունքների խախտումներից ամենակարևորներից մեկը արձանագրված է որպես վաղ ամուսնությունը, ինչը վերաբերում է մինչև 18 տարեկան ամուսնությունը, որը կարող է ու կարծիք ստեղ չի կարող լինել, որ ինքը կործանարար հետևանքներ կարող է ունենալ երկու սեռերի համար էլ։ Այնուամենայնիվ համարվում է գենդերային խտրականության օրինակ վաղ ամուսնությունը, քանի որ ավելի վնասակար է աղջիկների համար եւ ավելի տարածված է աղջիկների շրջանում։ Ենթադրվում է, որ 18 տարեկանից ցածր գրեթե 5 անգամ ավելի շատ աղջիկներ են ամուսնանում, քան տղաներ, եւ նրանցից շուրջ 250 միլիոն ամուսնանում է մինչեւ 13 տարեկան։ Ես ձեզ ներկայացնում եմ աշխարհի վիճակագրությունը։ Ադրբեջանում նոր կառավարություն է ձևավորվում, 5-րդ անգամ նախագահի պաշտոնը ստանձնած Իլհամ Ալիևը պատրաստվում է խորհրդարանին ներկայացնել ապագա վարչապետի թեկնածությունը։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյան հետ, Արտյոմ, ով կարող է զբաղեցնել այդ պաշտոնը։ Նոր ընտիր նախագահի երթուղնակալության արարողությունից անմիջապես հետո կառավարությունը հրաժարական տվեց ողջ կազմով, դա սահմանադրական պահանջ է, եւ նույն այդ սահմանադրության համաձայն երկու շաբաթվա ընթացքում նախագահը կառաջարկի վարչապետի թեկնածությունը խորհրդարանին։ Բայց կարծում եմ, դա բացարձակ որևէ նշանակություն չունի, թե ով կլինի Ադրբեջանի ապագա վարչապետը, քանի որ վարչապետից այդ երկրում բացարձակ ոչինչ կախված չէ։ Օրինակ, դու գիտես ով է Ադրբեջանի վարչապետը։ Ալի Ասադով անունով մարդուն անգամ Ադրբեջանում ոչ բոլորն են ճանաչում։ Ես կասեի, քչերն են ճանաչում, քանի որ նրանից բացարձակ, ինչպես ասացի, ոչինչ կախված չէ։ Փոխարենը բոլորին հետաքրքրում է, թե ով է լինելու Ադրբեջանի հաջորդ առաջին փոխնախագահը, եթե այդպիսի պաշտոնը պահպանվի։ Որոշ տեղեկությունների համաձայն հնարավոր է Մեհրիբան Ալիևան այս անգամ առաջին փոխնախագահ չլինի։ Բացի այդ, տեղեկություններ են տարածվում, որ միգուցե այս անգամ նաև բացի առաջին փոխնախագահից երկու սովորական փոխնախագահների պաշտոն լինի, սահմանադրությունը դա թույլ է տալիս, եւ այժմ շատ կարեւոր է, թե ովքեր կզբաղեցնեն այդ պաշտոնները, քանի որ հավանական է, որ այդ երկու փոխնախագահներից կամ առաջին փոխնախագահի նաև հաշվի առնենք, նրանցից մեկը կկարողանա պայքարել ժառանգորդի դերի համար։ Հավանական է, որ հենց այդպես է
sistem lini. Da, e paciară vor ambos șasara că can usa drușa druțiunea, se vervață hens ait hântrin. E ait fonin, cărchin, sărvumen, masna ura pe soț sanțerum, hosacțiuner, nain masin, vor naravore, barțăr petacam paștron stana, nahaga alievi vortin, heidar aliev cărțere. Հոսակցությունները մի կողմ, իրականում դա հնարավոր է արդյոք։ Բացատրեմ ինչու է դա հավանական թվում նաև ինձ, բան այն է, որ մինչ վերջերս Հեյդար Ալիև կրտսերը երբեք չէր երևում ոչ մի տեղ, նրան անգամ արգելված էր լուսանկարահանել։ Օրինակ իր քույրերը Արզուն և Սևիլը շատ են սիրում տեսախցիկների առջև Երևալ, նրանք ակտիվ հասարակական գործիչներ են, իսկ որդուն արգելված է։ Եվ այդ ֆոնին հանկարծ վերջին երկու շաբաթների ընթացքում Հեյդար Ալիև կրտսերը 3 անգամ մասնակցում է պաշտոնական միջոցառումների իր հոր հետ միասին, չզբաղեցնելով որևէ պետական պաշտոն։ Հունվարի 9-ին նա որպես ադրբեջանական պաշտոնական պատվիրակության անդամ մասնակցել է Արաբական միավորված Էմիրությունների նախագահ Մոհամադ Իբն Զայիդ Ալ Նահայանի հետ հանդիպմանը։ Դրանից հետո հոր հետ մասնակցում է ռազմաօթային ուժերում մի քանի օբյեկտներում տարբեր միջոցառումներին, որից մեկի ընթացքում հայերը ծանոթացնում է իրեն թուրքական այդ բայրակթար անոթաչու սարքերը արտադրող ընկերության տնորեն Սելջուկ բայրակթարի հետ, ով ինչպես գիտենք Թուրքիայի նախագահ Էրդողանի դստեր ամուսինն է։ Ընդ որում տեղեկությունն այս մասին հատուկ զետեղվում է նախագահի պաշտոնական կայքում հենց այդպիսի վերնագրով, որ նախագահը այցելել է պաշտոնական միջոցառմանը իր որդու հետ։ Կարծում եմ, դա իհարկե պատահականություն չէ։ Բացի այդ, հիշեցնեմ, Աշնանը Սաբիրաբադ քաղաքում կայացած մի միջոցառման ժամանակ, որը նվիրված էր բամբակագործությանը, այդ աշխատանքային միջոցառմանը, այդ աշխատանքային հանդիպմանը մասնակցող երկու պաշտոնյաններ հանդես եկան հայտ առաջարկով կամ վստահություն հայտնեցին, որ ճիշտ կլինի, որ Ադրբեջանի հաջորդ նախագահը լինի հենց Հեյդար Ալիև կրտսերը։ Այստեղ նույնպես ես վստահ եմ, որ այս առաջարկը համաձայնեցրած է եղել նախագահի աշխատակազմի հետ, հակառակ դեպքում մամուլը այդ մասին տեղեկությունը չէր տարածի։ Արդյոք նշված միջոցառումներից մասնակցելուց բացի ինչ ավելիական տվյալներ են հայտնի Հեյդար կրտսերի մասին։ Հեյդար կրտսերի մասին հայտնի է, որ նա 27 տարեկան է, եւ այստեղ կարեւոր մի հանգամանք նշեմ, հա։ Վերջին սահմանադրական փոփոխություններից շնորհիվ, այսինքն որը նախաձեռնել էր հենց Իլհամ Ալիևը, սահմանադրությունից վերացվել է, հանվել է այն արգելքը, որը թույլ չի տալիս նախագահ ընտրվել 35 տարեկանը չլրացած քաղաքացիներին։ Հաջորդ նախագահական ընտրարշավի ժամանակ Հեյդար Ալիև կրտսերը կլինի 34 տարեկան, այսինքն հաշված ամիսներ նրանք խանգարեն նախագահ ընտրվել։ Այս սահմանադրական վերջին բարեփոխումը հնարավորություն է տալիս նրան առաջադրվել և ընտրվել նախագահ։ Տեղեկություններ կային ժամանակին, որ Հեյդար կրտսերը ծանր հիվանդություն է ունեցել մանկական տարիքում և բուժվել է Թուրքիայում և Իսրայելում։ Նա դիվանագիտական ակադեմիան է ավարտել, ընդ որում հետաքրքիր է, որ այդ ակադեմիայի ռեկտորը իր մոր հորեղբայրն է, Հաֆիզ Փաշաևը։ Հեյդարը ծառայել է բանակում, պարզվում է, ավելին հատուկ ստորաբաժանման ներկայացուցիչ է եղել, բայց ընդդիմադիր մամուլը պնդում է, որ նա ընդամենը 2 կամ 3 անգամ է երևացել այդ ստորաբաժանման կազմում հատուկ լուսանկարվելու համար, իսկ իրականում որևէ բանակային ծառայություն չի էլ անցել։ Բայց նաև հետաքրքիր է, որ երկրորդ Արցախյան պատերազմը Իլհամ Ալիևը սկսեց անմիջապես որդու բանակային այդ ժամկետը ավարտելուց հետո։ Հավանաբար պատճառներից մեկը միգուցե այն էր, որպեսզի առիթ չտա խոսակցությունների, թե ինչու որդին ռազմաճակատում չէ, այլ վայրում է։ Որդու մասին հայտնի է, որ նա վերջերս մոտ 1 տարի առաջ ամուսնացել է, իր տիկնոջ մասին որևէ տեղեկություն չկա, բացի ընդամենը 1 լուսանկարից, որը տարածվում է համացանցում, եւ նաեւ պարզվում է Հեյդար կրտսերը իշխող կուսակցության ֆունկցիոներ է, թե կոնկրետ ինչ պաշտոն է զբաղեցնում նա կուսակցությունում, հայտնի չէ։ Փոխարենը հայտնի է, որ նա
ձեռնարկատիրական գործունեությամբ է զբաղվում եւ կարող եմ ենթադրել, որ բավական լավ ձեռներեց է։ Ամենայն դեպս հայտնի է, որ նա դեռևս 9 տարեկան էր, երբ նրա անունով Մոսկվայի էլիտար արվարձաններից մեկում, Մայնդորֆի այգիներում, ձեռք էր բերել մի դղյակ, որի արժեքը մի քանի տասնյակ միլիոն դոլար էր։ Հեյդար կրցերը 13 տարեկան էր, երբ նրա անունով Դուբայում 44 միլիոն դոլարանոց դղյակ գնվեց։ Նա 17 տարեկան էր, երբ Լոնդոնում նրա անունով ձեռք բերվեց մեկ այլ դղյակ, որի արժեքը 33.5 միլիոն ֆունտ ստերլինգ է։ Այսինքն աղքատ երիտասարդ չէ եւ կարծում եմ պատրաստ է նաեւ ստանձնել բարձր պետական պաշտոնը, օգտագործելով ողջ իր ինտելեկտուալ եւ նյութական ռեսուրսները, ծառայեցնելով այդ ամենը երկրի բարարությանը։ Շնորհակալություն Արտյոմ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո կներկայացնենք մեր զրույցը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դեղորայթային քաղաքականության և բժշկական տեխնոլոգիաների վարչության պետ Մարինե Հարությունյանի հետ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։